Հանրային ձայն հաղորդաշարին է դիմել Մայր բադիկը, ասմա պարոն Ղուկասյան խոչկորը գալի ամենոր խոզի պես էտ իրա կեղտոտ ջանդակը կծամա ջուրը, ինձ ու երեխեքիս ոտից կտուց մխտրմա։ Դեմը արնող չկա ասմա, ինչքան կեղտոտ բան կա, մցրելը անտար։ Այդ խոչկոր, ասինը սելը, ասինը սերսում եմ, պիսո, կաղին դու դրամ, կեր էդ կաղինը, կծելով կեր, կծի խոզի տղա, կծի թողատամները թապի, որ մյուսական բան էդ, իմանաս հանգային վայրերում կեզ ոս պահես։